Ագբա բանկն ասիական զարգացման բանկի հետ համագործակցությամբ Հայաստանում գործող փոքր ու միջին ձեռնարկությունների համար համաշխարհային շուկաներում զարգանալու նոր հնարավորություններ է ստեղծում։ Համագործակցությունը փոքր ու միջին բիզնեսներին հնարավորություն կտա կտրուկ զարգացնել աշխատանքները հատկապես Եվրոպայի եւ Ասիայի շուկաներում։ Ագբա բանկը, լինելով Հայաստանում բանկային համակարգի առաջատարներից մեկը, համոզված ենք, որ կարևորում է ՓՄԴ-ների վարկավորումը ու աջակցությունը կայուն, նորարար և մրցունակ կոնտենտության կառուցմանը։ Նույն նպատակները նաև մենք ունենք։ Ագբա բանկը միացել է Ասիական զարգացման բանկի առևտրի և մատակարարման շղթայի ֆինանսական ծրագրին։ Ագբան հնարավորություն կտա Հայաստանում գործող փոքր ու միջին ձեռնարկություններին ներմուծում կատարելիս օգտվել բանկի առևտրի ֆինանսավորման գործիքներից, միաժամանակ հնարավորություն տալով զարգացնել բիզնեսը աշխարհի տարբեր շուկաներում՝ Եվրոպայից մինչև Ասիա։ Պայմանագիրը վերաբերվում է առևտրի գործիքների ֆինանսավորմանը։ Այսինքն, ինչը մեր հաճախորդներին հնարավորություն է տալիս այս պայմանագրի շրջանակներում կիրառել միջազգային առևտրի ֆինանսավորման պրակտիկայում ընդունված գործիքներ արտահանելու և ներկրելու համար։ Մեր համար և մեր հաճախորդների համար լավ հնարավորություն է ավելի ճանաչանալի դառնալ օրինակ ասիական շուկայում։ Today we've had the opportunity to sign an agreement with Ագբա Bank. Ագբա բանկի հետ այս համագործակցությունը չափազանց կարևոր է, քանի որ այն օգնելու է Հայաստանի տնտեսությանն ու մարդկանց։ Այս գործընկերությունը եւս մեկ անգամ ընդգծում է մեր նվիրվածությունն ու ջանքերը համաշխարհային առևտրի եւ տնտեսության աճի ուղղությամբ։ Սա անչափ կարևոր է Հայաստանում փոքր եւ միջին ձեռնարկատիրությունների տնտեսական աճն ու կայունությունը ապահովելու համար։ Ասիական զարգացման բանկը արդեն 58 տարի հիմնադրման օրվանից հավատարիմ ասիական և խաղաղ օվկիանոսյան տարածաշրջանի վարգավաճմանն ու կայուն զարգացմանը շարունակում է խթանել տարածաշրջանում տնտեսության զարգացմանը։